Բարև ձեզ սիրելի ազգիսներ։ Սա փափուկուր հաղորդաշարն է։ Հայաստանի երրորդ հանրապետության բոլոր իշխանավորները սկզբից ինքս այսօր էլ շրջանցում են մի շատ կարևոր հարց։ Եվ Արցախի օկուպացված տարածքներից տեղահանված անձիք շարունակաբար այսօր բողոքի ակցիաներ են անում, նրանց պահանջների հիմքում իրենց փաստականի կարգավիճակ տալու հարցն է։ Եվ ի վերջո Ինչ կարգավիճակ ունեն Արցախցիները, ինչու են իշխանությունները խուսափում անդրադառնալ այս հարցին եւ ինչ պետք է անել։ Հետպատերազմյան օրերին ես իսկույն արձ, հարցերի պատասխանները փորձել եմ ստանալ, հասկանալ, անց եմ քարծել Արցախոց, նախկին ու ներկա կառավարության անդամների հետ եմ հանդիպել, ստացել մասնագիտական պատասխաններ, հետո համոzvած լինելով, թե որքան պահանջված են այս հարցերը որքան կենսական են այս հարցադրումները նամակներ եմ հղել թե վարչապետին թե կառավարության մի քանի օղակների նաև դիմել եմ առանձին մասնագետների որเปզի նրանք անցկացնեն այսպես ոչված գիտագործնական միկքնարկում որ վերջնարցունքը մենք ի վերջո դեմ տանք իշխանություններին եւ այս փիսով փորձում ենք հասկանալ ի վերջո որ երկրի քաղաքացին է արցախի բնակիչը սա առանցքային հարց է բայց ա, իմ նամակներին որևէ մեկը չպատասխանեց, ոչ վարչապետի աշխատակազմից, ոչ որևէ պետական կառավարման օղակից, եւ իմ հարցին որևէ այլ մասնագետ չարդզագանքեց, այդպես էլ մնում է անարդզագանք մինչորս։ Բայց ես ստացա մի պատկեր խճանակար, որը պետք ասեմ, է ասեմ, ահասարսուր էր։ Ու այսօր էլ նույնն է։ Եվ իմ եզրահանգումը հետեւյալն է. կամ մեզ աննդ մեջ կառավարել են պատահական անգետների օտար հայցան ցավերից ու խնդիրներից հերրու թափարական խմբեր կամ էլ գրագետ ու ծախու ստահակներ անշուշտ հայցում եմ ձեր ներողամտությունը հանրային դաշտում նման զգացմունքային արձանգանքի համար այսօր ես առիթ ունեցա վերհիշելու Իսահակյանի խոսքերը նա գրում է Հայաստանում երկու ծերունդի աճում կողքքի։ Մեկը՝ ազգամեր, կոսմոպոլիտ, เลванդին, անիդիալ, ծույլվող, ազգորած, մարիելինեսուն արհամարող, կարիերիստ, մյուս ծերունդը՝ танцер, թունթարի մասիր, հայրական օջախներին կառչած գրափարյան։ Մի օր այս ծերունդները հայերը եւ ալյա սերվասները իրար փոր պիտի ཐապեն։ Իմ անկալիությամբ այդ օրերը մոտենում են կամ արդեն այդ օրերն են ընթանում հիմա հերթով նկարագրեմ իմ ստացած խճանակարի տարերը սկզբից նկարագրեմ այն ինչը որ կար մինչև 2020 թվականի աղետալից պատերազմ առաջի կետ հայաստանի հանրապետության սահմանադրությամբ ամեն ոք ով ունի հայաստանի հանրապետության անznագիր հայաստանի քաղաքացի է այս որ ասում են որ հայաստանի հանրապետության անznագիր ունեցող Արցախի բնակիչը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ։ Հավատացեք, որ սա շատ վտանգավոր նախադեպ է։ ヴァղը հարմար պահի կարող են հայտարարել, որ ես, դուք, մեկը, մյուսը, մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացի քաղաքացի չենք այլևս։ Ու կասեք, սա անհնար է, ոչ, անհնար չի։ Հիմա եկեք հասկանանք, ինչու Հայաստանի Հանրապետության անզնագիր ունեցող բայց հայաստանից դուրս ապրողը շարունակում է մնալ հայաստանի հանրապետության քաղաքացի, իսկ արցախում բնակ բ, բնակվողը ոչ սրա պատասխանը որևէ чиновниք նախքին կամ ներկա տվել է երբևէ, ոչ չի տվել։ Երկրորդ կետը։ Որևէ մեկը չի կարող շղտել, որ հայոց միացումը դեֆակտո իրողություն է ցայլ այն համ կամանքտե որ գալի ծևեր հաստատելու որ արցախի բնակիչը հայաստանի հանրապետության քաղաքացի երրորդ պահը բայց եկեք ու տեսեք որ չիրակովը եւ ալկ ընդդեմ հայաստանի գործով մարթու իրավունքների եվրոպական դատարանը ինքնաբավարար համ տարապող հայկական իշխանությունների Ուղիղ համաձայնությամբ 2017 թվականի դեկտեմբերին ամրագրել է, որ Հայաստանն արチュնավետ վերահսկողություն է իրականացնում Լեռնային Ղարաբաղի եւ հարակից տարածքների նկատմամբ եւ արチュնավետ վերահսկողությունն է այն հիմնավորումը, որ Արցախի բնակիչը գրում է Հայաստանի Հանրապետության անznագիր Այսինքն հայկական իշխանությունները համ հակադրվել են Հայաստանի Հանրապետության ճան սահմանադրությանը, համել հրաժարվել են սահմանադրության մեջ ամրագրված միացման գաղափարից, ու ամենահանցավորը այն բանն է, որ դրանով իսկ համաձայնվել են եվրոպական դատարանի հետ ու ամրագրել են, որ Հայաստանի Հանրապետությունը ագրեսոր է 4-րդ պահը Թվում է, որ եվրոպական դատարանի նման որոշումից հետո գոն է իշխանությունները, թե Երևանում, թե Ստեփանակերտում պետք է մշակեն եւ ընդունեն Արցախի հանրապետության քաղաքացիության մասին օրենք, բայց չէ, այդել չեն արել։ Արցախից բռնի տեղահանվածները պատմում են, որ մի 10 տարի առաջ մի քանի հոգու հապճապ տվել են Կարմիր գույնի Արցախի բնակչի անզնագիր, հետո շատ արագ այդ process-ը կասեցվել է։ Տեսնում եք թե որքան խճճված վիճակ է։ Հիմա սա դիտավորություն չի ու սրան պատասխանատունները այսօր ողջ են։ Ինչպես բացատրել հետահայաց դիտարկելով այս ամենը։ Պատասխան ինձ համար միանշանակ է, որ ռազմավարության բացակայության պայմաններում պետական կառավարման համակարգում արհամարված պրոֆեսիոնալիզմի ու կոպենտետության պայմաններում օրվա ֆընտրով ապրող աղանդավոր իշխանավորների եւ ուրեմն գործնեական արդյունք է սա եւ արդյունքում մենք ունենք վտանգված հայրենիք։ Անշուշտ պատերազմի իրավիճակը փոխել դա նույնիսկ փոխել է իշխանությունների վարկագիծը։ Նախապատերազմյան շրջանում անհասկանալի է թե որ եւ ոմ վերահսկողության տակ գտնվող թիմի խորհուրդներից էին օգտվում օ առանցքային հարցեր բարձրաձայնելու փոխարեն խոսում էին ջրիկ ու նյարդայնացնող Չուսենք ձևականորեն պատերազմ հրահրելու առիթ տվող բանաձևերով ու սայլ դիտավորություն չէր։ Այսօր հայկական ողջ քաղաքական դաշտը հատկապես իշխանությունները արդեն այդ պատերազմյան այս օրերին պարտավոր են հասկանալ ու հիշել, որ առաջինը՝ մի կողմից 1991 թվականի սեպտեմբերի 2-ին լղիմի խորուրդը հայտարարել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ստեղծման մասին որը բախկացած էր լղիմի տարածքից եւ ադրբեջանի շահումյանի շրջանից եւ որը այն այլևս ադրբեջանի իրավազրութ տակ չի գտնվում։ Մյուս կողմից էլ 1991 թվականի նոեմբերի 26-ին ադրբեջանի խորհրդարանն էր վերացրել Լեռնային Ղարաբաղի ինքնավարությունը նրա նախկին ունեցած ամբողջ կառխավիճակը։ 1992 թվականի հունվարի 6-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, արդեն ոչ թե դե լղիմը, հաշվի առնելով 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրակրվեի արձունքները, վերահաստատել է Ադրբեջանից իր անկախությունը։ Այսինքն, այսօր լղիմ ասած հաստատությունը իրավաբանորեն չկա ու քարիք չկա, որ իշխանությունները իներցիա ու մեխանիկորեն խոսեն մի բանի մասին, ինչը չկա արդեն 1991 թվականից։ Երկրորդ կետը Հետպատերազմյան եղած իրողությունը ստիպում է շեշտել Արցախի հանրապետության դե ֆակտո կայացած լինելը, եւ որ լինելով չճանաչված, այն պաշտպանված է միջազգային համապատասխան կոնվենցիաներով։ Այսօր էլ ճախջախված Արցախի հանրապետությունն ունի պետականության բոլոր անրաժեշտ ու բավարար չափանիշները, բայց ունի քաղաքացիական մասին օրենք, ունի իր բնակիչների սեփական քաղաքացիական վկայական։ Պատերազմից հետո անցել արդեն 2 տարի, Որպես իշխանությունները թե Երևանում թե Ստեփանակերտում կրկին բավարար կոմպետենտություն ու ինքնունություն չունեն, որเปզի հայկական պետականության պահպանման քայլեր ձեռնարկեն։ Երևանը ու Ստեփանակերտ այսօր պետք է հստակ քայլեր ձեռնարկեն, կամ Արցախի բնակչին, Արցախի հանրապետության քաղաքացիություն տան, կամ էլ վերահաստատեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը։ Այլ ընտրություն չկա, ու դա այսօր վահրամայականն է։ ヴァгы ուշ կլինի։ Ապահովումը երկիրը ավելու ավերելու դիտավորություն է։ Ես դրանում ավելի քան վստահ եմ։ Երորդ պահը՝ Մակի Երևանյան գրասենյակը իր բանավոր պատասխանում ասա, ես ուզում եմ շեշտել, որտեղ ես նրանցից որևէ անգամ գրավոր պատասխան չեմ ստացել։ Ասում է, որ Հայաստանի հանրապետությունում ապաստանած Արցախից բռնի տեղահանվածը սոցիալ-տոնտեսական առումով փախստական է, բայց ոչ իրավաքաղաքական առումով ու բացատրում, որ նույն էթնիկ խմբի ներկայացիչներն են Արցախից հասել Հայաստանի Հանրապետություն այդ պատճառով էլ փախստական չեն։ Դուք այս հիմնավորումը հասկացաք, ես չեմ հասկացել։ Արդյոք որևէ հայ իրավաբան կամ իրավագետ հասկացել է սա ու կարող է ոչ միայն մեզ օգնել հասկանալու, այլև հարցը բարձրացնելու բաց դավադիր լրրություն է ես կարծում եմ որ նման դիրքորոշումը մաքի կողմից հնարք է եղած իրավիճակը լավելու խճճելու համար մաքի գրասենյակը միշտ էլ կառավարելի հայաստանի հանրապետության թե իշխանավորներին թե քախհասարակության քախհասարակություն հորջորջվածին պերմանենտ մտակարալելու դրամաշնորային ծրագրերով ել հայոց պետական շահի համար տեղ կմնա չե չի մնա չեն թողել հիմա է քաղաքասարակության շիրտը մեղմորոր ժպիտով կը կրկնում ու հիմնավորում է թե ինչու Արցախի բնակիչը Հայաստանի հանրապետությունում փախստական չէ եւ այստեղ երկու կետ կա կամակը իր մտքում ընդունում է որ Արցախը Հայաստանի հանրապետության դեֆակտո առումով մաս է կազմում եւ դրա համար էլ Արցախից տեղահանվածներին Հայաստանի հանրապետությունում չի ճանաչում, որ պես Հայաստանի, որպես փախստական, ընդհանրապես սոցիալ տնտեսական առումով է, կամ էլ կա երկրորդ պատահ, որը ես չեմ կարող հասկանալ, բայց եկեք հիշենք, որ 1988-ից 1994 թվականների համար ՄԱԿ-ը գրանցել է շուրջ 600.000 ճակերտերի մեջ ադրբեջանցի կոչված կոմբատանտների, որպես փախստական Ինչ է այս առումով Մակը խճճվել ու շփոթվել էր էթնիկ պատկանելության հարցում թե ոնց բացատրել սա Կարծում եմ որ մնում է մեկ պատասխան որ Մակը ընդունում է որ Արցախը Հայաստանի հանրապետության դե ֆակտո առումով մաս է կազմում 4-ը պահը նոյեմբերի 9-ի հայտարարության 7-րդ կետը հերթական հակահայ ականն է որ իրենց հարմար պահի կկրկին կր, կպայթեցնեն մեծ վերջնական ավերելու նպատակով։ Մենք մե, պետք է կանխենք գոնե այս ականը։ Որ առաջ պետք է հետամուտ լինենք ու կանխենք այն։ Մեր քաղաքական վերնախավը իր համար առաջնային դերակատարություն ունեցող միջազգային հանրությանը պետք է հասկացնի, որ նոեմբերի 9-ի ծուխտը 2020 թվականի ագրեսիայի կասացման մասին, այսինքն դրա 7-րդ կետը բացառապես 2020 թվականի ագրեսիայի հետևանքով ձևավորված փախստականների ու ներքին տեղահանվածների mass-ին, որ 7-րդ կետով խոսք չի կարող լինել 1988-ի փետրվարից ձևավորված հայ փախստականների Սունգայիթ, Բաքու, Գանձակ, Նախիջևան վերադարձի mass-ին, ինչպես եւ այսպես կոչված ադրբեջանցի փախստականների վերադարձի mass-ին, այլապես կարիք կա անհապաղ Խաղապահներ մցնել Բաքու, Սունգայդ, Գանձակ, Նախեճիվան, Գարդմանկ, հայ փախստականների անվտանգությունը ապահովելու համար։ Իլհամը կասի անվտանգ է, հա՞, բայց ինչու Ռուսաստանի Դաշնության առաջնորդի հրամանով հայաթափեցին քարվաճառն ու քաշաթաղը կամ Արցախիal շրջանները։ Թե խաղաղ բնակչին վտանգ չկար, ինչու հայաթափեցին Շուշին ու Հադրուտը։ Ինչու մորթվեցին բազում անօկնական խաղաղ բնակիչներ, ինչպես ում գայթից փախած ու շուշի ապրող Ջոնիկ Պապիկներ, կամ Բաքվից փախած Բենիկնու Լենան, կամ էլ ինչու այսօր արդեն խոսում են Բերձորի ու Աղավնոյի հայաթապման մասին։ Այսօր անրաժեշտ է միջազգային հանրությանը բացատրել, որ 2020 թվականին կրկին փախստական դարձած Արցախի հանրապետությունում ապրող Բաքվեցին, Սումգայցին, Գարդմանցին, Շահումյանցին, երբ միջազգային իրավունքը ծաղրող ու կասկածի տակ դնող մարդ탉եր Իլամը նրանց կրկին քշել է, այս անգամ արդեն Արցախի տարածքները ռազմակալելով, եւ որ նոեմբերի 9-ի 7-րդ կետով հենց այդ փախստականները պետք է վերադառնան իเรծ մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը եղած բնակավայրեր, թե իշխանությունները կամ քայթայթեն ու տամ Հայաստանի Հանրապետությունում Արցախից բռնի տեղահանվածին փախստականի կարգավիճակ ապա նրանք էլ կմտնեն այդ խմբի մեջ իսկ թե կվերահաստատեն Արցախի բնակչի Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը ապա նրանք կունենան ներքին տեղահանվի կարգավիճակ բայց մեկ է հակահայ ականի վնասազերծման պահանջը պարտադրում է անպայման կարքավիճակտալ այդ մարդկանց ու կարքավիճակը հաստատող փաստաթուղթ։ Իսկ այսօր իշխանությունները 30 տանրիների իներցիայով սովորության համաձայն մեջքով կանգնել ու ձև են անում, թե խնդիր չկա։ Իսկ խնդիրը ոչ թե չկա, այլ սпарնալիք է մեր պետականության գույությանը։ Տեղհամվածների կարքավիճակի հարցից հետո ամիջապես Պետք է ողջ դնել, որ նոյեմբերի 9-ի թղթի 4-րդ կետի համաձայն Մակա ապահովի այդ մարտկանց վերադարձը բնակության նախկին վայրեր։ Սուրամասին էլ հայ իշխանավորները ընդհանրապես չեն խոսում։ Բայց արի ուտես, թե հայ իշխանավորները ինչքան անհամբեր են, թե երբ են տալու Բերձորնու աղանուն ու նույնիսկ տալու հիմնավորում են ելում։ Հիմնավորումն էլ այն է, որ լգին նախկին սահմաններից դուրս տարածքները Ադրբեջանի Բաքվի յենթակայությունը պետք է անցնեն։ Իսկ վերևում արդեն ասացի, որ լղիմ ասած հաշկացությունը իրավաբանորեն չկա։ Նույն այդ Ղազախստանը այն լուծարել է 1991 թվականի նոյեմբերի 26-ին, իսկ Արցախի ժողովը 1991-ին ստեղծել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ու կարիք չկա, որ իշխանությունները 30 տարի հետո այլ գույցուն ցունից խոսեն։ Հետպատերազմյան ճգնաժամը հաղթահարելու համար այսօր քաղաքական իշխանությունը չի կարող չխոսել դե ֆակտո գայացած Արցախի հանրապետության մասին։ Սա անվտանգության մեր ֆիզիկական գոյության հարց է։ Պահանջված է ամենուր խոսել գայացած Արցախի հանրապետության դրատարացային ամբողջականություն, ցեղասպանական ագրեսիա այդ տարածքների հիմնական mass-ի ռազմակալման mass-ին, խաղա բնակցան դեմ իրականացած մարդկության դեմ հանցագործության էթնոցիտի մասին ու ձեռնարկել Արցախի հանրապետության քաղաքացիության մասին օրենքը։ Դիմadrել ու դիմակայել է պետք, ոչ թե երկին ու ժողովրդին դնել թուրքի տոպրակը։ Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարության միջազգային տարատեսակ ծանրակի շիր կազմակերպությունների ներկայացիչներ այսօր էl այցելում են, գիտեք որ մենք Ադրբեջանական թե ադրբեջանական խսեց փաստականներս թե արցախից երևանում ծվարածները համատեղ քանի անգամ մենք դիմել որ նման այցելին մեզել մասնակից դառնեն որևէ սցենարով բայց ոչինչ չեն անում այդ դեպքում ի՞նչն է փոխվել 2018-ից այս կողմ բացի նրանից որ ծյուբյուտի կամ փոխվեց երեսկալ կեպիով հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարությունը ինչուի այդքան հավատարիմ նախկինների մարտավարությանը Իսկ ռազմավարություն այն ժամանակ էլ չկա ու գոնե հիմա էլ չկա։ Ռազմավարությունը մշակելը գիտելիք գիտել ու մշակույթ է պահանջում։ Հիմա գոնե համին հարցնեն՝ դրա համար հաստատ կստանան ծանրակշիռ պատասխան իլհամից, որ հանրային դիվանագիտությունը կարևոր է եւ որքան կարևոր է փախստականների ու ներքին տեղահանվածների մասնակցությունը միջազգային ներկայացիչների հետ հանդիպումներին։ Ժամանակին նույն Օգնյում մեզ նախանձով ու հիացած պատմուն, իլհամի վարած մարտավարության մասին։ Այդ մարտավարության պատողները հայությունը վայելեց 2020 թվականի աշնանը։ Երկրի գույցան բերկության հարցը հետ է քշված ու հայությունը պետք է զոն լինի։ Այսօրի Սահակյանի բնորոշած երկու սերունդների հայերի եւ այլասերվածների արճակատման պահն է, կամ հայությունը երկիր է, պահում Կամել այլասերվածները այլ այլ իսպարային ոչնչացնում են։ Շնորհակալություն, ցտեսություն։